որ երկրում է ձևավորվել ժամանակակից կարաօկեն որպես ժամանցի ձև։ Տարբերակներ. Կորեա, Ճապոնիա, Չինաստան եւ ԱՄՆ։ Ես ասեմ։ Այո։ Կորեա։ Սխալ պատասխան Թամարայի Ես կողմից, ասեմ։ պատասխանելու հնարավորություն ձերն է։ Ճապոնիա։ Ճիշտ է, Ճապոնիան ճիշտ տարբերակն է եւ 1-0 օգուտ Դավիթի եւ Աստղիկի։ Ընդհանուր առմամբ, քանի հյուր է ունեցել կարաօկե 963-ը մինչև այս հաղորդումը։ 119, 112, 108 եւ 110։ Ես ասեմ։ Խնդրեմ։ 110։ Ճիշտ է։ Սխալ պատասխան։ Հաղորդում ենք ունեցել 5 հոգի ա եղել։ 111, ճիշտ է։ Առաջ։ Ինչ մասնագիտություններ ունեին կարաօկե 963-ի չորրորդ թողարկման հյուրերը։ Տարբերակներ. վարսահարդարներ եւ դերասաններ, բժիշկներ եւ դերասաններ, հանդիսավարներ եւ դերասաններ եւ ռադիոհաղորդավարներ եւ դերասաններ։ Վարսահարդարներ եւ դերասաններ։ Ճիշտ է, վարսահարդարներ եւ դերասաններ, բրավո Աստղիկ։ Ինչ էր այն երկու մասնակիցների անունները, ովքեր մեր տաղավարում որպես հյուր են եղել երկու անգամ։ Ասա։ Այդան եւ Լիլիթը։ Ճիշտ է, Այդան եւ Լիլիթը։ Ով պետք է լիներ կարաօկեի հաղորդավարը նախնական փուլում, մինչև ինձ որպես հաղորդավար Ես ընտրելը ասեմ։ թիմի կողմից։ Խնդրեմ։ Քանի որ ես եմ զանգահարել քեզ, Ավետ ջան, ու քեզանից բացի մենք այլ քննարկում չենք ունեցել, ապա դու։ Կարաօկե 963։